չփակել աչքերը, չձևանալ կույր, խուլ եւ համր։ Ես փորձեցի որպես մարդ այդ անձնական նախաձեռնությունը իրականացնել, ինձ շղթայելով նաեւ Եվրամիության դեսպանատան մոտ, բարբերաբար այդ թեման իմ կուսակից ընկերներն են բարձրաձայնում, այսօր մենք քաղաքապետարյանների շարքում ունենք նաեւ ընկերներ, բացի քաղաքական գործընկերներից, բայց պետք է ասել, որ դա բավարար չի։ Պետք է դուրս հանել բոլոր դեսպաններին, որոնք Հայաստանում ներկայացնում են երկրներ, որոնց համար ժողովրդավարական արժեքները մինչև 18 թիվ շատ կարևոր էին, իսկ հիմա գեոպոլիտիկ խաղերի մեջ ցախ են դարձել, էլի։ Սարքել են ցախ այդ իրանց արժեքները, գցում են գեոպոլիտիկ վառարանի մեջ, որ Նիկոլը տակ մնա, այսպես ասած, չմրսի հանկարծ։ Այդ բոլոր կառույցներին պետք է հանել կոմֆորտ զոնայից։ Դա դժվար բան չի։ Իսկ ո՞նց է պետք։ Շատ պարզ, նայ, շատ պարզ։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ դա արեք։ Դա ցավոք սրտի միայն ընդդիմության կամ այդ մարդկանց բարեկամների խնդիրը չի։ Ես իհարկե զիջում եմ պարոն Դանիելյանին ձայնի տեմբրով, բայց կարծում եմ ասածս պակաս հետաքրքիր չի։ Մի րոպե, ես հեսա մի հատ բան եմ ուզում ձեզ ցույց տալ, որպեսզի դուք հասկանաք ինչի մասին է խոսքը։ Եվրամիության դեսպանատան, այս ներկայացության բանն եմ ուզում բացել, կայքը, մի վարքյան, հազար ներողություն, արժի սպասել։ Ահա, Եվրամիության միսիայի գրասենյակի պաշտոնական կայքը Հայաստանում։ Նայում ենք լուրերը։ Պարզվում է օրեր առաջ իրանք նշել են ուրեմն gender-based violence-ի հետ կապված օր, այսինքն գենդերային հիմքով բռնությունների օր։ Լիդիա Մանթաշյանը գենդերային հիմքով չի նստած։ Միակին քաղաքապետարյանը։ Celebrating 25 years of women, peace and security։ Ни хрена себе։ Peace and security է celebrate արել Հայաստանում։ Ու մեկը չի եղել այդ celebrator-ների մեջ գնասի դած, madame, monsieur, herr, ես ոնց եմ ուզում դիմեք։ Ես քաղաքապետարյանն եմ իմ երկրում peace չկա, security չկա ու չկա, բայց լավ, այդ ձեր գործը չի սպայն, այդ մեր գործն է։ Բայց դուք եք, չէ, տարիներ շարունակ մեզ հաջորդը, այս ինչ միջոցառումը Ջերմուկում, այս ինչ միջոցառումը Եղեգնաձորում, այս ինչ միջոցառումը Գորիսում, ընդամենը 1-2 ամսվա լրահոսն եմ ձեզ ցույց տալու։ Լավ, այդտեղ այդ տասնյակ հարյուրավոր մարդկանց մեջ մեկը չկա գնասի տիկին դեսպան, պարոն դեսպան, մեր երկրում քաղաքապետարյաններ կան, իրանք շարունակելու են դնել խուլ այն 3 կապիկները հիշում եք, ոչինչ չեմ տեսնում, ոչինչ չեմ խոսում, ոչինչ չեմ լսում։ Իրանք շարունակելու են դանել, իրանք պետք է հանել կոմֆորտ զոնայից։ Իրանք պետք է դադարեն այստեղ իրանք առաքելությունը դիտարկել բացառապես Նիկոլ Փաշինյանի վակցինացիայի կամ այսպես ասած իշխանությունը երկաձգելու գործի։ Ես նաիվ չեմ։ Մարդ շատ քիչ մարդ է Հայաստանում կներեք եվրոպական կառույցների հետ այդքան աշխատել ինչքան ես։ Ես բացարձակ նաիվ չեմ։ Ես հասկանում եմ ինչա գեոպոլիտիկան, շատ ավելի լուրջ, քան այսօր այդ պոլիտիկայով զբաղվող մարդիկ, բայց անգամ գեոպոլիտիկայի դեպքում տիկին եւ տեր արևմտյան դեսպաններ այդ գեոպոլիտիկայի դեպքում անպայման է աչք փակել մարդու իրավունքների ոտնահարումների վրա։ Չէ՞ որ Ուկրաինայի պարագայում դուք այդպես չեք անում։ Այստեղ այս դալիճում Եվրոնեստով նիստ էր, կհիշեք մի 2 շաբաթ առաջ, ընդունվեց դեկլարացիա, որտեղ Ուկրաինայի իշխանություններին, ասում եմ Ուկրաինայի, որին աշխարհը պաշտպանում է միլիարդներ, Լուբինչիկն եւ այլն արևմուտքի, գրած է, որ կոռուպցիա կա, որ քաղաքական եւ քաղաքացիական իրավունքները ոտնահարվում են, այսինքն եթե Զելենսկին ձեր Լուբինչիկը դիտարկելով ունեք այդ քաղաքական որոշումը եւ խիզախությունը պահելով գեոպոլիտիկան ցույց տալ մարդու իրավունքների հարցը, բան Նիկոլին այս դեպքում խի նույն բանը չեք անում։ Էլի ձեր խաղերը խաղացեք, այդ մեր թուլությունն է, որ դուք կարող եք այդ խաղերը խաղալ դեռ Նիկոլի հետ։ Բայց լավ, մարդու իրավունքների թեմա խի է ձեր համար այտենց ամոթ է, չէ։ Ես նորից եմ ամենադեվալվացված բառը անգլերենում, դիվանագիտական անգլերենում value-ն է։ Այսինքն դեվալվացիա ամենաարժեզրկված բառը արժեքն է։ Եվ սա եվրոպական, քաղաքական եւ ամերիկյան քաղաքական ֆիասկոն է, հատկապես եվրոպական։ Եվ ես նորից ձեզ կրկնում եմ, պետք է ամեն առիթով նրանց բզել, ռեստորանում մոտենալ, շատ կիրճ, շատ հանգիստ, մոտենալ կաֆեում, մոտենալ իրանց մարզային այցերի ժամանակ, ասել, թե չէ իրանք շարունակեն մեզ դիտարկել որպես էթնոգրաֆիկ թանգարան։
Եկել են, կայֆավատ են անում, տես մի հատ պարազ, մարազ, քյաբաբ, մաբաբ, գինի, արենի, կժականա, գնացին։ Ինչ են տեսել։ Ես ինչի մասին եմ խոսում, ցավոտանում։ Որպես ստաժավոր կամ վարտարկյալ, հա, հիմա Ստաժավորը Մամիկոնն է, ամենաստա, number 1-ը Մամիկոնն է։ Ճիշտ ես ասում, Փայլակ ջան, չէ մի րոպե, Փայլակը մանրամասնում է իր նախորդ ռեպլիկա։ Փայլակ ջան, իրանք դա տեսել են։ Իրանք դա կարան ուտեն, բարով վայելեն, բարով են եկել մեր երկիր, բայց իրանք մանդատի մեջ մտնում է նաև ես այսօր ընթերցեցի ընդամենը մի միջազգային կառույցի մանդատ, ՀՀԿ խորհրդանական վեաժողովը ունի մարդու քաղաքական բանտարկյալներով զբաղվող հատուկ զեկուցող ցավոտանը։ Այդ զեկուցողի զեկույցները կարդում ես, ասում են դաժե Ադրբեջան չկա։ Դաժե Ադրբեջան, հələ մոռանանք մի պահ ռազմագերիներ Արցախ, պրոստը Ադրբեջան որպես ՀՀԿ տարածքում մարդու իրավունքների մաման լացացնող երկիր չկա գրած։ Ակնհայտ է, չէ՞ որ իրանք շարունակելու են այդ մեզանից էլ ինչ է հասնում։ Մեզանից հասնելու է պնդել, կներես քո վրա ցույց տան, բռնել, խոսել, անհանգստացնել, պետք է հանել իրանք կոմֆորտ զոնայից, այդքան մի բան։ Եվ դա հնարավոր է։ Այսքան պատգամավորների ՀԿ-ների ներկայությունը վկայում է այն կներես այն մասին, որ եթե ամեն մեկը այսօրվա բանի առիթով մի հատ այդ մեյլերը ես կարամ հրապարակեմ Freedom House-ներից մինչև State Department-ների նամակ գրի հիմնավոր։ Ես դες հավաստիացնում եմ այդ հարցը տեղից կշարժվի։ Եթե մեր Սփյուռքի եղբայրներն ու քույրերը գնան իրանց դեսպանատների մոտ, դեսպանների մոտ ասեն, ես ինչ եք անում։ Ես ինչ եք անում։ Դու ես ձեզ ընտրել եմ, դու իմ հարկերից սնվում ես, տիկին դեսպան կամ պարոն դեսպան։ Իմ երկրում ասած բան է կատարվում։ Խիձ եմ չես անում։ Այս բոլոր հարցերը լուծելի են։ Հիմա դուք Դե տեսեք, մենք ես ճիշտ եք ասում։ Ես էլ ամիսներ առաջ, երբ որ դուրս եկա տնային կալանքի ռեժիմից եւ առաջին անգամ ունեցա շանս խոսելու ձեզ հետ անձամբ, ուղիղ պրես-կոնֆերանսի ձևաչափով ասացի, որ առաջարկում եմ ստեղծել այդ ֆորմատը։ Առաջարկիս այն ժամանակ դրական արձագանքել էր միայն Վարդան Օսկանյանը, ինչի համար ես շնորհակալ եմ։ Հրապարակավ արձագանքել էր։ Այսօր շատ ուրախ եմ, որ նաև պարոն Իշխան Սաղաթելյանը հնչեցրեց որոշակի պլատֆորմի նախագիծ, որի մեջ կա նաև քաղաքական բանտարկյալների ազատության համար պայքարի թեման, այո։ Պարոն Աշտյան, հիմա դուք որպես the second political prisoner in the middle of the world, այդ բարձր պաշտոնը կրող անձ։ Ես second-ը չգիտեմ second։ The second եք, էլի առաջինը Մամիկոն Ալազյանն ասի, երկրորդը դուք եք։ Ինչ եք Այդ սրոկով, ընդհանրապես սրոկով։ Ինչ եք կարծում, գուցե հրաշքով եք։ Ինչ եք կարծում, Նիկոլ Փաշինյանը, երբ որ ձեր իշխանության օրոք նստած է, ինքը քաղ բանտարկյալ է, որովհետև նրա քեյսը միջև մի հետ գնացել է, որ Ես այդ հարցերին պատասխանել եմ, նայ, ես այդտեղ խնդիր չունեմ ասելու եւ ասում եմ դա հրապարակա, որ Հայաստանի բոլոր իշխանությունների ժամանակ եղել են մարդիկ, ում քաղաքական, ում քրեական հետապնդումը դիտվել է որպես քաղաքական բանտարկություն։ Նիկոլի եւ մնացած այդ կապած մի հատ կարևոր բան եք մոռանում։ 2008 թվականի մարտի 1-ից հետո, երբ որ հայտնի իրադարձությունների արդյունքում բանտերը լցվել էին, ով? Հա, բանտերը լցվել էին կալանավորներով մարտի 1-ի։ Սերժ Սարգսյանի իշխանության գալուց դա սկսեց դատարկել այդ բանտերը, ոչ թե լցնել։ Սերժ Սարգսյանի օրոք այդ բանտերը, որտեղ նստած մարդկանց կարելի էր համարել քաղաքական բանտարկյալ, դատարկվում էին, 2 ամնիստիա եղել։ 2009 թվականին, 2011-ի ու դուք դատարկվելով եք բացատրում հիմնավորում Փաշինյանին կարծացեք մարտի 1-ի հետ կապված պարոն Նիկոյանի զեկույցը կիմանա։ Դուք դատարկվելու, այսինքն տեղ ազատելու բանով եք տրամաբանջում Փաշինյանին Ոչ, համաներումը երկրում համերաշխություն վերականգնելու գործիք էր։ Եվ դա Նիկոլի համար չէր արված։ 1000 հոգից ավել մարդ է օգտվել այդ համաներումից։ Համաներումը ինքը չի բանտարկյալ։ Ոչ, Նիկոլ Փաշինյան քաղաքական բանտարկյալ չէր։ Նիկոլ Փաշինյանը մարդ էր, ով որ կոչ էր անում բռնի գործողություններին։ Եվ եթե նայում եք, կներեք, եւ եթե նայում եք միջազգային փաստաթղթերը, ապա բռնի գործողությունների կոչ անող մարդիկ, որոնք մեղադրվել են նաեւ ատելություն քարոզելու եւ մնացածի մեջ քաղաքական բանտարկյալ չեն դիտվում։ ՀԱԿ խորհրդանական վեաժողովի հատուկ զեկուցումները։ Դրա մասին մենք հիմա դրա մասին ենք հավաքվել։ Ինչի մասին։ Մի րոպե, լսի, հիմա մեկ բոլորդ լսեք։ Միջև 18 ինչ եղել է։
այդ այնքան զրո է, նրա ամենամա թե ինչ է կատարվում այսօր մեր երկրում։ Որտեվ դուք խոսում եք անցյալի մասին, որտեղ կարակ ինձ վերագրելի կամ չվերագրելի ցանկացած մեղքերը լիպուչկով բերեք կպցնեք։ Պատճառը հետևանքային կապ։ Դու այդ ես կընդունեի քո դիտարկումը, եթե մտածեի, որ դու հիմա պատմագետ ես կամ գիրք ես գրելու դրա մասին։ Ես քաղաքական գործիչ եմ, որը 25 կներես, բա որ հանկարծ ծննդատանը լնգներ ուրիշ բան աներ, կարող է չլներ, այդ ինչ եք խոսում։ Կամ եթե ապա սխեմաներով, ոնց կարելի է խոսալ այսօրվա իրականության մեջ, երբ որ ամբողջը աշկի դեմը կատարվում է, դուք անցյալից եք խոսում։ 18 թվականին մենք իշխանազրկվեցինք, պրծավ, մեր բոլոր արկա եւ բացակա թերություններով, իրական եւ վերագրվելի։ Դուք եք նաեւ դրան նպաստում։ Պրծավ, երկիրը քանդվում է նախ եւ հիմա եւ այսօր։ Մենք բանտարկյալներից ենք խոսում, պարոն Աշոտյան։ Ավարտեցինք։ Ես զգում եմ, որ իմ հարցը դիսկոմֆորտ է պատճառում։ Բացառվեք։ Անգամ ձեր ներկայությունն է ինչ հաճելի, որ մնաց հարցը։ Պատկերացրեք փոխադարձ է պարոն Աշոտյանին հարցը։ Ասա իմ։ Երրորդ հարցն եք տալիս, խնդրեմ։ Թույլ տվեք ես հաշվեմ, բայց օքեյ, ասեք։ Սերժ Սարգսյանի օրոք Հայաստանում եղած քաղաքապետարյաններից առնվազն 5-ի համար։ Սերժ Սարգսյանը մեղք ունի նաև Քենեդու սպանության մեջ։ Սիվիկը բավարարվեց, Տիկին լրագրող, էթիկայի կանոնները պահեք դիստանցիաներ, ես կորոշեմ ինչ եմ պահ։ Սերժ Սարգսյանը մեղավոր է նաև Քենեդու սպանության մեջ եւ Իոան Պավել II մահապորտի։ Բավարարվեցիք, հիմա եկեք տեսեք ձեր աչքերը հանեք, ես հանեք, 25 թվականի Հայաստանը նայեք, լավ։ Գնացեք բանտախցերով, տիկին եք, գնացեք Լիդիա Մանթաշյանին այցելեք, իրան լուսաբանեք, չգիտեմ, պահանջեք, գիտեմ, պահանջեք, որ թույլ տան։ Դուք ո՞նց եք ձեզ զգում, էլի կար ես էլ ձեզ բարոյախարատական հարց տամ։ Երիտասարդ տարիքի կին եք դուք, կինա այդ աղջիկը, նստած է մի բանի համար, որը բացարձակ հորինված մեղադրանք է։ Դուք ձեզ լավ եք զգում։ Սերժ Սարգսյանի օրոք 5 քաղաքապետարյանների անունները տալով ձեր խիղճը, էս է իմ պատասխանը, չի բավարարում գնացեք։ Ձեր խիղճը մաքրվում է դրանից, որ դուք այսօր լռում եք, երբ որ այսքան մարդ կա նստած։ Երբ որ այն նկարները ավելի խոսում են, քան այն մարդիկ, ում դուք լրագրող եք աշխատում։ Շնորհակալ եմ, վերջ։ Չնայած որ խորհրդարանական ընտրություններին դեռ տևական ժամանակ Երկու հարց, դու եւ դու չես ուժերը որոշակի առումով պատրաստվում են, օրինակ նույն երկրորդ նախագահն է հայտարարել, օրինակ այսօր Արման Թաթոյանն ասում է, որ Նիկոլ Փաշինյանին հաղթելու բանաձևը նա է, որ նախկին նախագահները չմասնակցեն որևէ կերպ ընտրություններին։ Տեսեք։ Ես չգիտեմ քաղաքական իրադարձությունները ինչպես կլինեն մեր երկրում, բայց կարևոր է մի բան, որ հայ ժողովուրդը 26 թվականի առիթով չվերածվի լոկ ընտրազանգվածի եւ քաղաքական ուժերը այդ մարդկանց եւ ժողովրդին չվերաբերեն որպես ընտրազանգվածի, որտեղ ինքը ժողովուրդ է, մենք ժողովուրդ ենք։ Ուրիշ բան, որ ունենք ընտրության իրավունք, պետք է մասնակցենք եւ այլն ընտրությունների իմպիչմենտի կապ չունի, բայց ժողովուրդը չպետք է վերածվի ընտրազանգվածի, լոկ ընտրազանգվածի։ Պարոն Թաթոյանի հայտարարությունը այսօր լսեցի, իհարկե իմ անձնական կարծիքը պետք է հայտնեմ, ինքը մարդու իրավունքների ուժեղ պաշտպան է եղել եւ կարծում եմ կարելի է այսօր գալ այս լսումներին մասնակցելու շաբլոնային հայտարարություններ անելու փոխարեն։ Պարոն Աշոտյան Դուք չեք տվել եւ դուք չեք տվել, այո։ Որ այսօրվա իշխանությունները աշխատում են նախկին իշխանությունների վրա, հենասյունները դրանք են եկեղեցին եւ Ես արդեն ասացի, ես կգերադասեի պարոն Թաթոյանի նման մարդու իրավունքների բարձր պաշտպանության բարձր պրոֆեսիոնալիզմով մարդուն, որը դա արել է անգամ այս իշխանության օրոք տեսնել այս դալիճում եւ լսել իր մասնագիտական ելույթը, քան այս քանի տարիների ընթացքում տարբեր ուժերի կողմից փորձարկված կլիշեների հավաքածը։ Չէ՞ կարծում եք Թաթոյան Այդպես ավարտեցի։ Թաթոյան ավելի բարձր ռեյտինգ ունի, թե Սերժ Սարգսյանը կամ Ռոբերտ Քոչյանը ըստ։ Այդ կարծում եմ լավ հարց է, եթե դու հիմա Telegram ալիքում դնես հարց։ Դրել եմ, չեմ պատասխանում։ Շնորհակալություն։